Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, այսօր բժշկի մոտ հաղորդաշարի շրջանակներում հյուրընկալն ենք Իզմիլյան բժշկական կենտրոնի անոթային վիրաբուժության բաժանմունքի ղեկավար, բժշկական գիտությունների թեկնածու, Հերացու անվան բժշկական համալսարանի վիրաբուժական հիվանդությունների թիվ 3 ամբիոնի դասախոս Վարդան Ոսկանյանին։ Բարև ձեզ, պարոն Ոսկանյան։ Շնորհակալ ենք ձեր խիտ գրաֆիկից մեզ ժամանակ տրամադրելու և մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Ես եմ շնորհակալ։ Դոկտոր, այսօր խոսելու ենք անոթային խնդիրների, դրանց զարգացման և կանխարգելման մասին, բայց միջբուն հարցերին առաջադառնալը կուզենամ խոսենք, ովքեր են դիմում անոթային վիրաբույժներին և այս տարիների ընթացքում Հայաստանի Հանրապետությունում անոթային վիրաբուժությունը ինչ զարգացման տենդենց է ապրել։ Եվ արդյոք կարողանում ենք մենք միջազգային չափանիշներին համահունչ քայլել։ Ուրեմն պետք է նշեմ, որ անոթային վիրաբուժության այսպես կոչված տիրույթը բավականին լայն է։ Եվ այստեղ պետք է մատնանշեմ մի երկու հանգամանք։ Առաջին հերթին, ինչպես օրինակ այլ մասնագիտությունների մեջ, մասնավորապես սրտաբանության մեջ, կա սրտաբան հասկացություն և կա սրտային վիրաբույժ հասկացություն։ Ավելին, սրտաբանը, մի մասը սրտաբանը զբաղում է մեկ խնդրով, օրինակ արիթմալոգիայով, մեկ այլը զբաղում է այլ խնդրով։ Նույնիսկ գոյություն ունի այսպես կոչված ինտերվենցիոն ռադիոլոգիա հասկացությունը։ Նույնը վերաբերում նաև նյարդաբան, նյարդավիրաբույժ հասկացությանը։ Ցավոք սրտի մենք նման տարաբաժանում չունենք։ Մեզ մոտ անոթային վիրաբույժը զբաղում է բոլոր պաթոլոգիաներով և երակային և զարկերակային համակարգերի, և ինչն է հետաքրքիր, որ տարիքային սահմանափակում նույնպես չկա։ Սա երկրորդ հանգամանքն է, որ ես ուզում էի նշել։ Այսինքն մենք զբաղում ենք բոլոր տարիքային խմբերի հետ և զբաղում ենք և վիրաբուժական պրոբլեմներով, և ոչ վիրաբուժական պրոբլեմներով, բայց անոթային վիրաբուժի պարտականությունների մեջ են մտնում։ Եվ դրա հետ կապված նույնիսկ մի զավեշտալի դեպք կարող եմ ասել, որ 97 թվականին էր, եթե ես չեմ սխալվում, 1997 թվականին, երբ նոր էր այդ լիցենզավորման կամ հավաստագրման գործընթացը սկիզբ դրվել, մեր աշխատակցուներից մեկին որպես մասնագիտություն նշեցին հետևյալը, ես բառացի եմ ասում, անոթային վիրաբույժ առանց վիրահատելու իրավունքի։ Այսինքն սրանով մատնանշվում էր, որ այդ մարդը զբաղվում է անոթաբանությամբ։ Ինչ վերաբերվում է անոթային վիրաբուժության ընդհանրապես, ապա ես արդեն նշեցի, որ մենք զբաղվում ենք և զարկերակային, և երակային համակարգի հիվանդություններով, անհրաժեշտության դեպքում կատարում ենք վիրահատություններ, այլ դեպքերում մենք աշխատում ենք դեղորայքային որոշակի բուժման միջոցով հասնել մեր նպատակին։ Պետք է նշեմ մեկ այլ հանգամանք, որը նույնպես շատ կարևոր է, մենք ստիպած ենք զբաղվել նաև մի գործընթացով, որը կոչվում է շաքարային դիաբետ, ինչի համար, որովհետև շատ հաճախ, երբ որ մենք ունենում ենք անոթային պրոբլեմներ, մասնավորապես զարկերակային պրոբլեմներ և ունենում ենք շաքարային դիաբետ, այս դեպքում հիվանդների հետ իրականացվող գործընթացը ավելի բարդ է լինում, որովհետև երկու հիվանդությունները հետամուտ են լինում մի նպատակի բերել ոտնաթաթի կամ ստորին վերջույթի անոթների և սնուցման խանգարման, հետևաբար զարգանալով մինչև փթախտ, եթե իհարկե ժամանակին այդ գործընթացը չի կասեցվում։ Դոկտոր, դուք նշեցիք, որ և զարկերական, և երակային խնդիրներով են ձեզ դիմում, ձեր պրակտիկան ինչ է ցույց տալիս վերջին ժամանակաշրջանում հատկապես, առավել շատ զարկերական, թե երակային խնդիրներով են տարապում մեր հանրապետության քաղաքացիները, և ինչով է դա պայմանավորված։ Ուրեմն ես ձեզ ուղղակի մի փաստարկ կբերեմ համաշխարհային առողջապահության կազմակերպության տվյալներով, հիվանդացության համակարգում սիրտանոթային համակարգի հիվանդությունները գրավում են առաջի տեղը։ Հետևաբար սա խոսում է այն մասին, որ մենք ունենք բավականին լայն դաշտ։ Նույնը չէի կարող ասել մեր
հանրապետության մասին, որովհետև չնայած այսպիսի ուրեմն վիճակագրությանը, մեր հիվանդների քանակը ճիշտ ասած բավականին ցածր է, ու մասնավորապես ես նկատի ունեմ մեր հիմնարկում, որովհետև այստեղ ես կնշեի նաև մեր ազգային մենտալիտետի որոշակի հարցեր, հանրային համակարգի հիվանդություններով տարապող հիվանդների մի մասը, ասում եմ, դելավ կգնամ բժշկի, ես նկատի ունեմ վարիկոս հիվանդությունը, մյուս մասն էլ, մինչև անգնում է անոթային վիրաբույժի ուշադրության կենտրոնը, արդեն ունենում է որոշակի խնդիրների զարգացում։ Ասածս ինչի մասին է, ասածս նրա մասին է, որ մենք չենք կարող դուրս գալ ընդհանուր համակարգից, իհարկե սիրտանոթային համակարգի հիվանդությունները մեր երկրում նույնպես առաջատար տեղ են գրավում, բայց մեզ մոտ դիմելությունն է ցածր։ Շատ լավ։ Դոկտոր, մենք խոսեցինք անոթային խնդիրների մասին, ոտքերի թրոմբը շատ հաճախ տարածված տեսակետ կա, որ ոտքերի թրոմբը կարող է սրտամկանի ինֆարկտի հանգեցնել։ Կուզենայի որպես մասնագետ ձեր դիտարկումը, ձեր մեկնաբանությունը, արդյոք տարածված տեսակետը միֆ է, թե իրականություն։ Որպեսզի այդ հարցին պատասխանեմ, առաջին հերթին պետք է նշել այն հանգամանքը, թե մենք ինչ նկատի ունենք, երբ որ ասում ենք ստորին վերջույթների թրոմբ։ Շատ անգամ դրանով, այսպես ասած, մատնանշում է սովորական վարիկոս հիվանդությունը ստորին վերջույթների։ Զարկերակային համակարգի թրոմբոզների իհարկե շատ ավելի ծանր ընթացք ունեն, բայց մի բան ես միանշանակ կարող եմ ասել, որ ոչ զարկերակային համակարգի ստորին վերջույթների տրոմբները և ոչ էլ ստորին վերջույթների երակների տրոմբները, կլինի դա խորանես թե մակերեսային երակային համակարգում, չեն կարող բերել սրտամկանի ինֆարկտի։ Խոսք ես դեպքում գնում է թոքային զարկերակի տրոմբոեմբոլիայի մասին, որը երակ է, և այս դեպքում մենք կարող ենք խոսել միայն թոքի ինֆարկտի մասին և ոչ մի դեպքում սրտամկանի ինֆարկտի մասին։ Պետք է հասկանալ մի բան, որ երակային և զարկերակային համակարգերը իրարից խիստ տարանջատված են։ Ինչի նկատի ունեմ, երբ որ մենք ասում ենք սրտամկանի ինֆարկտ, դա զարկերակային խնդիր է։ Հետևաբար ստորին վերջույթների տրոմբները չեն կարող զարկերակի դեպքում ուղղակի սրտից նահոսում է ինչ-որ մի տեղ, երակի պարագայում նա ստորին վերջույթներից հոսում է դեպի թոքային զարկերակի համակարգ։ Դոկտոր, կուզենամ մի փոքր նաև մանրամասնեք, ինչ ասել է թրոմբ, ինչպես է այն առաջանում և որոնք են առաջին ախտանշանները, այսպես ասած ահազանգը, որ հնարավոր է առաջիկայում, եթե չկանխարգել են, գործ ունենակ թրոմբի հետ։ Ուրեմն թրոմբ հասկացությունը հետևյալն է, երբ մենք անոթի ներսում ունենում ենք մակարդուկի առաջացում, պատճառները բազմազան են, սկսած ջրազրկումից, վերջացրած մակարդիչ և հակամակարդիչ համակարգերի միջև եղած որոշակի դիսբալանսով։ Մասնավորապես, եթե մենք մի քիչ ավելի արդիականացնենք այս իրավիճակը, պետք է նշեմ, որ օրինակ COVID-19 շատ հանրահայտ հիվանդության ժամանակ, կարծում եմ միակ բանը, որ բոլորին էր հասկանալի, դա տրոմբների առաջացում։ Ինչպիսի նախանշաններ կան։ Նախանշանները, թե որտեղ են դրանք տեղակայված, առաջին հերթին դրա հետ է կապված։ Եթե մենք ունենք ստորին վերջույթների վարիկոս հիվանդություն, որը բարդացել է տրոմբոֆլեբիտով, այս դեպքում մենք կարող ենք ունենալ տեղային որոշակի դրսևորումներ, մասնավորապես մաշկի կարմրություն, կոշտացում, շոշափելիս ցավ, կարմրություն, որոնք հանդիսանում են նաև բորբոքային, ուրեմն գործընթացի դրսևորումներ։ Շատ ավելի բարդ իրավիճակ է, երբ որ մենք ունենում ենք խնդիրներ ստորին վերջույթների զարկերակներում, երբ որ այնտեղ են առաջանում տրամբոզներ, սրանք կարող են բերել ստորին վերջույթների փթախտի զարգացմանը։ Կուզեի անդրադառնալ մի հանգամանքի ևս վերին վերջույթներում զարգացող տրոմբների մասին, մասնարարապես սրանք հնարավոր են կատետերների օգտագործումից
հետո, եւ ժամանակ նույնպես, այնպես որ նրանց խնամքը կատետրների նույնպես ունի կարևոր նշանակություն, շփոթերացնելու հարցն է, եթե դա հնարավոր է, խնամքի այլ ուրեմն միջոցներ գոյություն ունեն, գուցե եւ փոխելու հնարավորություններ, այսինքն, եթե դրած են միտեղ գուցե տեղափոխեն այլտեղ, մի խոսքով, կան որոշակի նրբություններ, որոնք կանխարգելում են մակարդելության ուրեմն զարգացում։ Դոկտոր, ինչպես կանխարգելել, չեմ իրական, ինչպես ցանկացած հիվանդություն, այնպես էլ անոթային հիվանդությունները, ասում են, որ ունեն նաև նախաժառանգական դրամատրվածություն, այս դեպքում որպես մասնագետ կուզենայի ձեր դիտարկումը, արդյոք անոթային հիվանդությունները կարող են ժառանգական ֆակտորով պայմանավորված լինել եւ մասնավորապես թրոմբի հետ կապված։ Ժառանգական նախադրամադրվածություն հիվանդությունների հետ կապված իհարկե կարող են լինել, սակայն ամեն ինչ գցել ժառանգականության վրա երևի սխալ կլինի։ Կան կոնկրետ ժառանգական հիվանդություններ, որոնք կարող են դրսևորվել սերումներում, օրինակ մարֆանի այսպես կոչված համախտանիշը, դա կրծքային աորտայի մակարդակին որոշակի պրոբլեմների հարկայությունն է, որոնք իրոք կարող են դրսևորվել։ Նույնը կարելի ասել նաև որոշ անգիոմաների, գեմանգիոմաների մասին, սա հնարավորությունը նույնպես կա, բայց նորից եմ ասում, պետք չի այս հարցում շատ տրվել միայն ժառանգականության հետ կապված հարցերի։ Ձեր հարցի երկրորդ մասը թրոմբի հետ կապված։ Թրոմբի հետ կապված, ուրեմն կան որոշակի ժառանգական այն նախադրամադրվածություններ տրոմբի հետ կապված, տրոմբի առաջացման հետ կապված, եւ պատահական չի, որ մեզ մոտ գենետիկայի ինստիտուտում մասնավորապես կատարվում են ուրեմն անալիզներ, որոնք ցույց են տալիս, թե որ հիվանդներն են գտնվում ռիսկի խմբի մեջ, մասնավորապես սա շատ կարեւոր է կանանց պոպուլյացիայում, կապված նրա հետ, որ նման խնդիրները կարող են հետագայում բերել նաեւ որոշակի ծանր պրոբլեմների ձևավորմանը, մասնավորապես անպտղությանը։ Հետևաբար շուտ իմանալով պրոբլեմի մասին եւ կատարելով համապատասխան ուրեմն գործողություններ, ունենալով համապատասխան մոտեցումներ, հնարավոր է այս բարդ խնդրից նույնպես դուրս գալ։ Իսկ եթե տրոմբը ի հայտ է գալիս հղիության ընթացքում, այսինքն հղիության ընթացքում հետազոտությունների արդյունքում մինչ այդ որևէ խնդիր ի հայտ չի եկել, այսինքն ազդակ չի եղել, իսկ հղիության ընթացքում ի հայտ է գալիս տրոմբ, այդ դեպքում ինչպես է ընթանում բուժումը։ Այստեղ պետք է տարբերակել, թե մենք ինչ ունենք՝ խորանից դերակային համակարգում խնդիրներ, թե մակերեսային երակային համակարգում խնդիրներ։ Եթե մենք ունենք խորանից դերակային համակարգում այսպես կոչված լողացող կամ ֆլոտացվող տրոմբներ, նույնիսկ ցուցված է կավաֆիլտրերի ուրեմն տեղադրումը ստորինսին երակում։ Իսկ եթե մենք ունենք մակերեսային երակային համակարգում տրոմբոցիկ խնդիրներ եւ այդ պրոցեսը, այդ գործընթացը ունի վերընթաց բնույթ, հնարավոր է նաեւ փոքր ծավալի վիրահատություններ իրականացում, մասնավորապես մեծ ենթամաշկային կամ փոքր ենթամաշկային երակի կապում խորանից դերակ թափման տեղում։ Իսկ ընդհանուր առմամբ, եթե մենք ունենք լոկալ պրոցեսներ, այս դեպքում հնարավոր է կանխարգելել նրա ավելի խորացումը, որովհետև կան շատ մեծ թվով ուրեմն դեղորայքներ ու մասնավորապես ցածր մոլեկուլյար հեպարինները, որոնք մեզ այսօր թույլ են տալիս որոշակի ձևով այս խնդրին տալ ճիշտ լուծումներ։ Դոկտոր, եւ ժամանակին համահունչ գիտությունը, բժշկությունը զարգանում է եւ այդ զարգացմանը զուգահեռ նաեւ էսթետիկ առումով կանայք դիմում են տարբեր միջամտությունների, օրինակ լազերային էպիլացիայի եւ կատարածված տեսակետ, որ լազերային էպիլացիան կարող է բերել անոթային խնդիրների կամ դրանց զարգացման նախահիմք հանդիսանալ։ Ինչքանով է, հա, այդ տարածված տեսակետը համապատասխանում իրականությանը, եւ եթե այո, ապա դրան զուգահեռ ինչ անել, որպիսի խուսափել անոթային խնդրից։ Նույնիսկ երևի ավելի շատ, եթե մենք գործ ունենք
ստորին վերջույթների վարիկոս հիվանդության հետ և արկայի ձեր մարտանշած ուրեմն մոտեցումը մազերի հետ կապված, պետք է աշխատել հնարավորինս այդ երակային ճյուղերի կամ ցանցերից ավելի հեռու կատարել գործողությունները, որովհետև այն կարող են ունենալ ուղղակի գրգռիչ ազդեցություն հետագայում որոշակի խնդիրների ձևավորմամբ։ Բայց բուն նպաստել անմիջականորեն նպաստել նման մոտեցում, նման ներողություն, հնարավորություն գրեթե չկա։ Ես նորից եմ ասում, եթե կան երակային որոշակի հարցեր և այդ մասում ազատազգույտի հետ կապված պրոբլեմներ։ Դոկտոր, անդրադառնանք վիրաբուժական միջամտություններին, հիմա առավել շատ դիմում են լազերային, հա, վիրահատության, սակայն ինչպես միջազգային տարբեր մասնակիցներ նշում են, որ կտրվածքներից խուսափելու հնարավորություն է տալիս, բայց այնուամենայնիվ նա իր հետևանքն է թողում այլ առողջական խնդիրների առաջացման համար։ Կան հիվանդություններ, անոթային կոնկրետ հիվանդություններ, որոնց դեպքում լազերային վիրահատությունը հակացուցված է և պարտադիր պետք է բաց վիրահատության դիմել։ Գիտեք ինչու՞ է հարցը։ Եկեք հասկանանք մի բան։ Եթե միևնույն պրոբլեմի հետ կապված առաջարկում են տարբեր մեթոդներ բուժման, նշանակում է որևէ մեկը չունի գերակշռող դիրք։ Ինչ վերաբերում է լազերային վիրաբուժությանը, դա շատ լավ ճյուղ է վիրաբուժության ստորին վերջույթների մասնավորապես և երակային և զարկերակային համակարգի հետ կապված խնդիրներով, հիմա ես ասեմ երակայինի, հետո կանրադառնամ զարկերակայինի, իմաստը մի բանում է, ձգտումը մի բանում է, հնարավորինս փոքր տրավմատիզացիայով հասնել ցանկալի բաղձրելի արդյունքի։ Հիմա տեսեք ինչու՞ն է հարցի էությունը։ Դասական ձևով, եթե կատարում ես լազերային աբլյացիա, այսպես կոչված, երակային համակարգի մակերեսային բարիկոս հիվանդության ժամանակ, կտրվածքների քանակը պետք է լինի մինիմալ, մանավանդ ազդրի մակարդակի։ Ինչ է սա նշանակում։ Այն սովորական կտրվածքը, որ արվում էր աչուկի շրջանում, չպիտի արվի դասական ձևով։ Այսինքն դուք կատարում եք պունկցիա ազդրի կամ սրունքի վերին երրորդականի մակարդակին մեծ ենթամաշկային երակի օրինակ համակարգում, հենց ցողունի մեջ, բարձանում եք դեպի վերև և կատարում եք լազերային աբլյացիան։ Ընդ որում ես ուզում եմ նշել, որ ամբողջ վիրահատության ժամանակ անհրաժեշտ է դուպլեքս հետազոտության կոնտրոլ, որպեսզի դու հասկանաս, որտեղ ես գտնվում, մասնավորապես երբ մակերեսային երակը թափվում է, բացվում է խորանիստ երակային համակարգի մեջ, այստեղից որոշակի հեռավորության վրա է սկսում թերմիկ աբլյացիան, այսպես կոչվում։ Այսինքն վիրահատությանը զուգահեռ նաև դուպլեքս հետազոտություն է։ Ոչ թե դուպլեքս հետազոտության զուգահեռ կատարում են, ուղղակի ձեզ հնարավորություն է տալիս հասկանալ, թե դուք որտեղ եք գտնվում և ինչպիսի գործողություններ են ձեզնից ակնկալվում։ Ես ասացի վերևի մասին։ Հիմա տեսեք, եթե դուք իջնում եք ներքև այրելով և միտեղ երակը ավելի լայն է, իսկ մեկ այլ տեղ ներողություն այդ երակը ավելի ներողություն նեղեր, խնդիրը նրանում է, որ լայն մասում քո ազդեցությունը պետք է լինի ավելի մեծ, իսկ նեղ հատվածներում ավելի փոքր, իսկ նման ներողություն դուք տեղեկատվություն կարող եք ունենալ միայն դուպլեքս հետազոտության կոնտրոլի ժամանակ, ուրիշ ոչ մի դեպքում։ Առավելևս, մենք ունենք և ազդրի շրջանում որոշակի թափածակող երակների առկայություն։ Մասնավորապես ազդրի շրջանում, եթե դու հայտնաբերում ես այդ թափածակող երակը, այս շրջանում քո գործողությունները մի քիչ ավելի լայնածավալ պետք է լինեն։ Ես նկատի ունեմ, գուցե լազերի ուրեմն ազդեցության աստիճանի մեծացում, օրինակի համար, որպեսզի հնարավորես ավելի ամբողջականորեն փակես այդ շրջանի բոլոր ճյուղերի հնարավորությունները, մասնավորապես թափածակող երակի։ Ինչ վերաբերում է զարկերակային համակարգին, այս դեպքում նույնպես կամ մեթոդ, որի ժամանակ կատարում է լազերային ճանապարհով ներանոթային անոթի բացում, որից հետո գնահատվում է վիճակը և հնարավոր է օրինակ ստենտների տեղադրում և այլ միջամտություններ։ Ավելին ասեմ ձեզ, հիմա շատ մեծ տարածում են ստացել այսպես կոչված
հիբրիդային վիրահատությունները, ինչի մասին է խոսքը, երբ զարկերակային համակարգի մի հատվածում դու կատարում ես բաց վիրահատություն, մեկ այլ հատվածում իրականացվում է ներանոթային որոշակի մոտեցում։ Օրինակ, բացում ես զարկերակը, ազդրային զարկերակը, կատարում ես այստեղ բաց ենդարտերեկտամիա, ցստային զարկերակում կա նեղացում, հեմոդինամիկս գալի, արդեն ներանոթային ճանապարհով բարձանում ես վերև, կատարում ես դիլատացիան, իսկ եթե անհրաժեշտություն էլ կա, ստենտավորում և դուրս ես գալիս։ Դոկտոր, անոթային հիվանդությունները, հա, եթե վիրահատական միջոցներով փորձում ենք կանխարգել, արդյոք մեկ անգամ վիրահատվելով հնարավոր է խուսափել այլևս անոթային խնդիրներից։ Նորից այստեղ հարցը վերաբերում է քննարկենք առանձին և երակային համակարգի պարագայում և զարկերակային համակարգի։ Ուրեմն 100% անոթ գրավական չի կարող լինել, որովհետև գիտեք ինչումն է խնդիրը, նախավիրահատական, ներվիրահատական փուլերը ունեն իրենց կանոնները, նույն կանոնները ունեն, ոչ թե նույնի նկատի ունեմ նմանատիպ, այլ կանոններ գոյություն ունեն նաև հետվիրահատական շրջան։ Կան հետվիրահատական շրջանի հետ կապված որոշակի մոտեցումներ։ Ընդհանուր առմամբ առաջինը վերաբերվում է այսպես կոչված հիպոդինամիային։ Եթե դու ստատիկ վիճակները հնարավորինս չես բացառում, երակային ստազը հնարավոր է նորից գլուխ բարձրացնի, որը բերի այլ արդեն երակային ճյուղերում, ես նկատում եմ մակերեսային երակային համակարգի վարիկոզի զարգացմանը։ Եվ վերջապես պետք է հասկանալ մի բան, որ վարիկոզ հիվանդությունը դա այն գինն է, որ մարդը կամ մարդկությունը տալիս է իր ուղղաձիգ դիրքի համար, որովհետև այս դեպքում երակային արյան արտահոսքը ստորին վերջույթներից մտնում է հակասության մեջ երկրի ձգողականության ուժի հետ։ Ինչ վերաբերվում է զարկերակային համակարգի վիրահատություններից հետո հնարավոր կրկնություններին կամ խնդիրների ձևավորմանը, նորից նախա ներվիրահատական և հետվիրահատական փուլերը ունեն իրենց օրենքները։ Եթե հետվիրահատական շրջանում կան որոշակի դեղեր մարդը չի օգտագործում, մասնավորապես կար ամենակիչը դեզագրեգացիա, մեկ, երկրորդը ստացինների օգտագործումը, երկուս, որը ինչ-որ ձևով դանդաղեցնում է աթերոսկլերոզիկ պրոցեսի առաջխաղացումը, ծխելը ամենամեծ չարիքը, որը գոյություն ունի զարկերակային համակարգի հիվանդություններով տառապող հիվանդների մոտ, ապա ակնկալել, որ մենք հետվիրահատական թե վաղ, թե ուշ փուլերում կունենանք լավ արդյունքներ, չեն կարող լինել։ Դոկտոր, եւ ամփոփելով մեր զրույցը, ինչպես պահպանել անոթների առողջությունը։ Անոթների առողջությունը պահպանելը, նորից անդրադառնանք եւ երակային համակարգին, եւ զարկերակային համակարգին։ Եթե մենք խոսում ենք մասնավորապես ստորին վերջույթների երակային համակարգի մասին, ապա այստեղ պետք է նշել, ես արդեն դա ասեցի, որ հնարավորինս բացառել ստատիկ վիճակները, այսինքն շարժումը շատ լավ է, սա մեկ։ Երկրորդ, օրինակ գարնան շրջանում, երբ որ զարգանում է այսպես կոչված ավիտամինոզը, սա հնարավոր է բերի երակային պատի թափանցելության բարձրացմանը։ Հետևաբար անհրաժեշտ է որոշակի, որոշ դեպքերում դեղորայքի, որոշ դեպքերում սննդակարգում փոփոխություններ, վիտամիններով հարուստ սննդի օգտագործում, մրգերի օգտագործում, իսկ որոշ դեպքերում էլ հնարավոր է նաև շտկումներ դեղորայքային առումով, վիտամինային կոմպլեքսների օգտագործումը, ինչպես սննդային ճանապարհով, այնպես էլ դեղորայքային ուրեմն ձևով։ Ինչ վերաբերվում է կանխարգելմանը զարկերակային համակարգի, եթե օրինակ արտասահմանում 40-ից բարձր բոլոր անձինք օգտագործում են ասպիրին, դեզագրեգացիա, եւ նպատակը մեկն է, այնտեղ էլ հասկացան, որ կանխարգելումը
ունի շատ ավելի մեծ նշանակություն, քան թե հետո դրա հետ գործ ունենալը։ Անդորում ես ասպիրինը, այսինքն կամ դեզագրեգացիան, չանրադառնա կոնկրետ ասպիրինին, նշանակություն ունի ինչի համար, որպեսզի նույնիսկ այն դեպքերում են օգտագործում, երբ որ խնդիր չկա։ Հիմա հասկանանք, որ խողովակով ավելի հեշտ կգնա հեղուկը։ Մածուցիկ, թե ոչ մածուցիկ։ Ոչ մածուցիկ։ Իհարկե, եթե մածուցիկությունը բարձրանա, մենք կարող ենք ունենալ խնդիրներ։ Նույնը մեր օրգանիզմին վերաբերում, որովհետև և երակները, և զարկերակները, դրանք խողովակներ են։ Այստեղ սննդակարգի հետ կապված էլ որոշակի հարցեր կան, ես նկատի ունեմ զարկերակային համակարգի հիվանդություններով տառապող անձանց մոտ, գիտեք ոնց է, այստեղ անոթի ներսում առաջանում են այսպես կոչված վահանիկներ։ Ընդհանրում այդ վահանիկների տեսակները բավականին տարբեր են, նրանցից ամենավտանգը, որ ես կնշեի, խոցոտված մակերևույթով վահանիկներն են, որոնց վրա հնարավոր են տրոմների առաջացում։ Մասնավորապես դա շատ վտանգ է ներկայացնում անոթային վիրաբուժության ասպարեզում եմ ասում, քնային զարկերակներում նմանատիպ ուրեմն վահանիկների, ատերոսկլերոզիկ վահանիկների առաջացումը։ Հետևաբար այդ մարդկանց հետազոտությունը պարբերաբար և որոշակի դեղորայքի օգտագործումը կանխարգելման նպատակով ունի շատ մեծ նշանակություն։ Ասեմ ավելին, շատ անգամ մենք նույնիսկ կրկնակի դեզագրեգացիայի կարիք ենք ունենում որոշակի հիվանդների մոտ։ Շատ լավ, շնորհակալ եմ, դոկտոր, հետաքրքիր մասնագիտական հարցերի շուրջ հետաքրքիր զրույցի համար, շնորհակալ եմ։ Խնդրեմ։